Հայկապահական դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչ Հակոբ Տեր-Խաչատուրյանը եւ բյուրոյի քաղաքական ներկայացուցիչ Արմեն Ռուստամյանը պաշտոնական այցով գտնվում են Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաքում։ Նրանք հանդիպում են ունեցել Արթար Ռուսաստանը հանուն ճշմարտության կուսակցության նախագահ Սերգեյ Միրոնովի հետ։ Քննարկման գլխավոր թեման եղել է Նիկոլ Փաշինյանի Արցախ-Ադրբեջանի մաս ճանաչելու մասին հայտարարությունը։ Դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչները տեղեկացրել են, որ Փաշինյանի նման հայտարարությունը բազմաթիվ հարցեր է առաջացնում։ Որևէ միջազգային փաստաթուղթ չի կարող օրինական համարվել, որում Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը կընդգրկվի Ադրբեջանի կազմում։ Նման փաստաթուղթը կհակասի Հայաստանի անկախության հռչակագրին ու սահմանադրությանը։ Իհարկե, Լեռնային Ղարաբաղը որպես Ադրբեջանի մաս ճանաչելու իր պատրաստակամության մասին Փաշինյանը ավելի վաղ ևս ասել էր, բայց այս հայտարարության համար հիմք է հանդիսացել արևմտամետ տրամադրվածությունը։ Համոզմունք են հայտնել հանդիպման մասնակիցները։ Մենք խիստ ընդդիմանում ենք նման իշխանություններին, իսկ հատկապես նման հայտարարություններից հետո խնդիրը մեր մեջ էլ ավելի է սրվել։ Արցախը, Լեռնային Ղարաբաղը միակն է, որ իրավունք ունի որոշելու իր ճակատագիրը։ Մեզ համար կարևոր է, որ դուք հասկանում եք, որ Արևմուտքը դրանով ստեղծել է ուզում մեկ այլ հակառուսական կոնֆլիկտի հարթակ Կովկասում։ Նրանց Ադրբեջանի ազգային շահերը մեծ հաշվով հետաքրքրել չէ։ Գուցե Ադրբեջանը լրիվ դա չի պատկերացնում, բայց դա այդպես է։